Ջերմորենշն օրավորում եմ Հայաստանի երդիական համայնքի նոր տարվա մալակետաուսի կապակցությամբ։ Ժողովրդական արտպայծառ տոն է, գեղեցիկ առիթ է կիսելու միմյանց ուրախություն է, անկեղծ բարեմաղթանքի խոսքեր հղելու մեր ընկերներին ու բարեկամներին, Հայաստանի երդիական համայնքի բոլոր ներկայացուցիչներին։ Համոզված եմ, որ հայերի և եզդիների միջև առկա ջերմ հարաբերություններն այս նոր տարում ավելի են ամրանալու և խորանալու, մանավանդ որ նրանք բռնել են դարերի քնությունը։ Հայաստանի իշխանությունները պատասխանատու են Հանրապետության բոլոր քաղաքացիների առջև, բայց մենք առանձնատու պատասխանատվություններ ենք ստում ազգային փոքրամասնությունների նկատմամբ, ուշադրություն և հոգացություն նրանց խնդիրների նկատմամբ։ Ահա մեր սկզբունքը։ Կրկին շնորհավորելով Մալակետաուսի տոնի արդիվ, մաղթում եմ, որ գալիք տարին Հայաստանի եզդիական համայնքի համար կլինի լիության ու առատության տարի, հաջողությունների ու երջանկության տարի։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյան, կրկին անգամ շնորհակալություն։